Մենք եկեք նաև չմոռանանք, թե որ դատարանն է Աշոտյանին կալանավորել, այդա պետք չի մոռանալ, ու իրավունք ուներ է դատարանը կալանք տալու, ինչ դատարան է դա, հակակոռուպցիոն դատարան, արտակարգ դատարան է, և դատավարությունը, այս իշխանության օրոք գրված դատավարությունը, որը որոշ չափով այլ ժամանակահատվածում է գրվել, բայց իրենք ընդունեցին, սևը սպիտակով գրած է, արդարադատություն, քրեական իրականացնում է առաջի ատյանի ընդհանուր իրավասության դատարանը, այդ թվում կալանավորելու իրավունք չունի, մասնագիտացված դատարանի անուն անվանտակ քողարկել է արտակարգ դատարան, ասված հակակոռուպցիոնը, որը նույնիսկ օրենսդրական առանձնահատկություն չունի, ինչին ես անդրադարձել եմ արդեն, սա էլ ապօրինություն է, հետևաբար այս կալանքը օրինական չի։